Ողջույն սիրելի ֆուտբոլասեր բարեկամներ, Վայքի քաղաքային մարզադաշտում մեկնարկում է Հայաստանի կանանց բարձրագույն խմբի 20-րդ տուրի Լեռնային Արցախ Փյունիկ աղջիկներ հանդիպումը։ Հասկանա, որ հանդիպման հաշիվը բացել է շատ կարևոր է։ Կարապետյան կափոխացումը վտանգավոր է եւ գոլ։ Գոլ գնդակը դարպասում է շքեղագույն գոլ է խփում Օնի Կարապետյանը։ Այսպես ժամանակին լեգենդար ֆուտբոլիստներն են գոլ հեղինակ դառնում եւ անկյունայինից տեսեք ինչ շքեղագույն գոլ է խփում Օնի Կարապետյանը։ Կարինե Եղիան գնդակն ուղարկում է դեպի Տուգանային, նրա պարակն Ալբանդյանը սխալվում է գոլ, գոլ, գոլ 2-0 Օնի Ղուկասյան, արձակվողական օտարությունն աշխատում է եւ Մարիամն Ալբանդյանի սխալը դառնում է ճակատագրական։ Դատավճիռ է սա Լեռնային Արցախի համար ու Օնի Ղուկասյանը երկրորդ խաղում երկրորդ գոլն է խփում։